2008 թվականի մարտի 1-ից անցել է 10 տարի։ Կան 10 զոհեր, ու այդ տարիների ընթացքում դեռ չեն հայտնաբերվել մեղավորները։ Սա մեր ամոթն է։ Ցավում են բոլորը, թե ընդդիմադիրները, թե իշխանավորները, բայց բոլորը միայն խոսում են։ Դեպքերի բացահայտման ուղղությամբ ոչ մի հստակ քայլ, ամեն տարին կարևոր է։ Ամեն տարի դեպքերը բացահայտելու հնարավորությունը նվազեցնում են։ Սրանք դեպքեր են, որոնք ստվերում են պետության դիրքերը թե ներսում, թե դրսում։ Մարդիկ, որպես քաղաքացի, դադարում են վստահել իրենց անվտանգությունը պետությանը։ Facebook-յան հանրությունը բաժանվել է երկու մասի։ Մի մասը գումար է հավաքում բանակում լվացքի, մեքենա և տուֆ գնելու համար, մյուս մասը քննադատում է այդ նախաձեռնությունը։ Այո, իշխանությունները վատն են ու անգործության են մատնվել, բայց ոչ ոք չի արգելել այս կամ այն մարդուն օգնել սեփական պետությանը։ Մենք կամ մասնակցում ենք այդ դրահամավաքին, կամ չենք մասնակցում։ Խնդիրը ո՞րն է։ Հա, գուցե այդ մարդիկ նմանկեր PR են լինում։ Չնայած եթե չլիներ քննադատությունը, այս նախաձեռնությունն այսքան չէր ծավալվի։ Առողջ քննադատությունը միշտ էլ ընդունելի է, բայց երբեմն վիրավորանքներն անհասկանալի են։ Արցախյան պատերազմի տարիներին ադրբեջանական զինուժը Խոջալու գյուղի մոտակայքում ցեղասպանեց սեփական ժողովրդին՝ իր երկրի ներսում քաղաքական հեղաշրջում կազմակերպելու համար։ Այդ օրերին Ադրբեջանի նախագահ Մութալիբովն է անգամ փաստել, որ Խոջալուի դեպքերն իրեն զինվորների ձեռքի գործն են, որպիսի իրեն հեռացնեն նախագահի պաշտոնից։ Սակայն պաշտոնական Ադրբեջանը այդ ցեղասպանության մեջ մեղադրում է Հայաստանին։ Բնական է չէ՞, Ալիև փոքրը չի կանգնի ասի, հայրը սպանեց խաղաղ բնակիչներին, որ մենք սուլթանապետություն ստեղծենք։ Անմեղ մարդկային կյանքեր զոհելն անընդունելի է, ու Խոջալուում զոհված խաղաղ բնակիչների մահը նույնպես ընդունելի չէ։ Հանգստություն նրանց։